Ներից մեկը, որը պետք է մենք արագ շտկենք։ Հարգելի հայրենակիցներ, ունեցել ենք նաև կազմակերպական բնույթի դժվարություններ և թերություններ։ Չնայած այն հսկայական աշխատանքին, 24 ժամվա ռեժիմով կատարված հսկայական գործին, մենք կազմակերպական բնույթի թերացումներ ունեցել ենք, որոնք արդեն գույքագրված են, սա ևս պետք է առաջկա օրերին շտկենք։ Ես հատուկ անդրադարձա այդ խնդիրներին, քանի որ առաջկա մեր անելիքների մեջ նաև խոսելու ենք դրա լուծման ճանապարհների մասին։ Սիրելի հայրենակիցներ, շարժման ներուժը մեծացնելու, աշխարհագրությունը ընդլայնելու, գործիքակազմը հարստացնելու, նոր մոտեցումներ որդեգրելու, հարթակը ընդլայնելու, հստակ գործողությունների ծրագրով պայքարը շարունակելու նոր և կարևոր հանգրվանի առջև ենք կանգնած։ Հետևաբար, դիմադրության շարժման ղեկավարները մենք որոշել ենք վերափոխման ենթարկել դիմադրության շարժման կառուցվածքը և մարտավարությունը, միաժամանակ կապիտալիզացնելով արձանագրված այն բոլոր ձեռքբերումները, որ ունեցել ենք միասին։ Ուստի, անհրաժեշտը, առաջին, անհրաժեշտը ինստիտուցիոնալ բնույթ հաղորդել շարժմանը քաղաքական, կազմակերպական, քարոշչական աշխատանքները ավելի արդյունավետ դարձնելու համար։ Երկրորդ, շարժմանը պետք է ցանցային բնույթ հաղորդել, կյանքի կոչելով տարածքային և ճյուղային կառուցվածքային միավորներ։ Ինչ է սա իրենից ենթադրում։ Սա իրենից ենթադրում է, որ շարժումը այսուհետ ունենալու է ենթակառուցվածքներ, այսինքն կոմիտեներ, ոլորտային հանձնախմբեր, սրանով մենք լուծելու ենք քաղաքական, կազմակերպական, քարոշչական ուղություններով կադրային ներուժը ընդլայնելու, նորանոր խմբեր, կարող անհատներ ընդգրկելով, շարժումը ավելի ընդլայնելու և նոր ուժ տալու հարցը։ Հանգիստ, հանգիստ։ Ժորգ, հարգելի հայրենակիցներ, խնդրում եմ հանդարտություն շարունակում ենք։ Սիրելի հայրենակիցներ, սիրելի հայրենակիցներ, հիմա շարժման առաջիկա անելիքների մասին, նախ այս հրապարակում տեղադրված վրանների մասին։ Գիտեմ, որ այս թեմայով հարցադրումները շատ են, կարծիքներն էլ տարբեր, բայց պարզ իրողություններ կան, որ պետք է հաշվի առնենք։ Եվ դրանցից ամենակարևորը այն է, որ ամեն բան շատ հստակ պետք է ծառայի իր նպատակին։ Սիրելի հայրենակիցներ, մենք վրանային ավանը հիմնեցինք մշտական գործող հավաքատեղ հասցե, ինչպես նաև դիմադրության առաջին օջախը ձևավորելու համար։ Մենք այդ խնդիրը լուծել ենք գիշեր ցերեկ այստեղ հերթապահություն իրականացնող մեր գաղափարակից ընկերների, բոլորիս համատեղ ջանքերի շնորհիվ։ Ֆրանսիայի հրապարակը այլևս դիմադրության շարժմանն է պատկանում։
անկախ նրանից, այստեղ վրաններ կլինեն թե ոչ, եւ ոչ միայն Ֆրանսիայի հրապարակը, մեր ժողովուրդը արդեն նվաճել է Հայաստանի եւ Հայաստանի մայրաքաղաքի բազմաթիվ հրապարակներ. Այս ողջ ընթացքում մենք ցույց ենք տվել, որ մեզ համար փակ փողոցներ գոյություն չունեն. Այս պայդրությամբ կարող ենք վստահորեն պնդել, որ վրանային այս ավանը լիարժեք կատարել է իր գործը, որի համար շնորհակալ եւ երախտապարտ ենք այստեղ հերթապայցուն իրականացրած մեր բոլոր արժանապատիվ հայրենակիցներին։ Դուք նվիրյալնել եք, աննկարագրելի գործ եք արել, բայց հիմա ձեր ներուժը մեզ այլ տեղերում է պետք։ Մենք առաջարկում ենք, հաշվի առնելով նաև մեր առաջկա մարտավարությունը, վաղվանից հավաքենք մեր վրանները, բայց միշտ նկատի ունենալով, ցանկության եւ անհրաժեշտության դեպքում, եթե գտնենք այդ պայն նպատակահարմար, երկու ժամ հետո ցանկացած հրապարակում, այդ թվում նաև այս հրապարակում, մենք վերականգնենք վրանային ավան։ Մեր պայքարի ընթացքում մեր վրանային ավանը լրջագույն հարց է լուծել, բայց մեր պայքարի հետագա արդյունավետությունը վրաններով պայմանավորված չէ։ Ես գիտեմ, որ տարբեր խոսակցություններ են առաջանալու, բայց կրկնում եմ, մեր հետագա պայքարի արդյունավետությունը այս պահից սկսած վրաններով պայմանավորված չէ։ Ովքեր այլ բան կասեն եւ կխոսեն, շատ արագ կհամոզվեն դրա հակառակի մեջ։ Շարժման անելիքները, դրանց ուղված գործնական քայլերը պետք է բխեն առաջադրված նպատակներից եւ խնդիրներից։ Շարժման հետագա ծավալման արդյունքում պետք է պայմաններ ստեղծել։ Առաջին, որպեսզի կանխենք կենսական զիջումներ պարտադրող կապիտուլացիոն նոր պայմանագրի ընդունումը, բացառելով առանց ժողովրդի անմիջական մասնակցության որևէ համաձայնության կայացում։ Երկրորդ, հասնենք Նիկոլի հերացմանը հրաժարականին կամ պաշտոնակության միջոցով։ Պայքարը այս երկու ուղություններով զուգահեռ պետք է լինի, զուգահեռ եւ իրար փոխլրացնող։ Սիրելի հայրենակիցներ, շարժման որակական, քանակական մակարդակն է, որ ի վերջո կանխորոշելու է մեր պայքարի արդյունավետությունը։ Հետևաբար, թիրախային, հստակ, պլանավորված քայլերով ու գործողություններով պայքարը շարունակում ենք, որոշակի փոփոխությունների ենթարկելով պայքարի եւ եղանակի ձևերի մեջ։ Այս առումով մեր առաջիկա անելիքներն ու գործնական քայլերը միտված են լինելու հետևյալին։ Խնդրում եմ ուշադրություն։ Առաջին, ամեն շաբաթյա միջոցառումներ, այդ թվում փողոցային ակցիաներ, ոլորտային եւ թեմատիկ խնդիրների մասնագիտական քննարկումներ, պարտադիր ժամանակացույցով եւ գրաֆիկով ժողովրդային հանդիպումներ, շաբաթական առնվազն, նշում եմ հատուկ, նվազագույնը, հանրահավաք, երթ եւ փողոցային ակցիաներ։ Երկու,
Շարժման տարածքային եւ ճյուղային ստորաբաժանումների ձևավորում, այդ թվում Արցախում եւ Սփյուռքում։ Երրորդ, հանրության լայն շերտերի, այդ թվում գիտական, կրթական, հոգևոր, մշակութային, գյուղացիական, բիզնես շրջանակների երիտասարդների հետ հետևողական աշխատանք։ Հինգերորդ, հստակ չափորոշիչների վրա հիմնված կադրային բանկի ձևավորում։ Հատկապես նոր սերնդից նաև Սփյուռքի մասնագիտական ներուժի ներգրավմամբ։ Վեցերորդ, մարզերում շարժման կոորդինացիոն խորհուրդների եւ կոմիտեների ձևավորում։ Հայաստանում հավատարմագրված դիվանագիտական ներկայացությունների եւ միջազգային կազմակերպությունների հետ ծրագրավորված աշխատանք։ Եվ 8-րդ, ապօրինաբար ձերբակալված եւ կալանավորված շարժման մասնակիցների իրավունքների պաշտպանության ուղղությամբ հետևողական աշխատանք։ Սիրելի հայրենակիցներ, ամփոփելու եւ ավելի պարզ ասասներս ձևակերպելու համար ինչ ենք անում։ Փողոցային պայքարը շարնակվում է իր ինտենսիվությամբ, որոշակի փոփոխությունների ենթարկվելով, դրան զուգահեռ գիշեր ցերեկ քայլեր ենք ձեռնարկում շարժումը ամբողջ Հայաստանում, Սփյուռքում եւ Արցախում ընդլայնելու ուղղությամբ։ Այս ամենին զուգահեռ